Հունիսի 12-ը իսկապես Ջրբաժան էր ու ոստիկանության կողմից իրականացված գոնե հին տեսած երբեմնի ամենադաժան եւ աննախադեպ երևույթ էր։ Ընդ որում դա իմ համոզմամբ, մեր համոզմամբ նաեւ ի սկզբանե պլանավորած էր որպես բաժիշ գործողություն այն քաղաքացիների, այն լրագրողների, որոնք մասնակցում են այս շարժմանը։ Կան նույնիսկ դրվագներ, որ առանձին կոնկրետ լրագրողների ուղղությամբ իրականացվել է գործողություն, այսինքն լրագրող Աբրահամի օրինակ, այսպես շատ ցայտուն մեկուսացրել են լրագրողին, մարդ 15-20, Աբրահամի դեպքում մոտ 20 կարմիր բերետներով կամ սև բերետավորներ, ուղղակի դաժան ծեծի են ենթարկել, իսկ ոստիկանական, ֆիզիկական ուժ գործ կիրառելու որևէ կանոնի չի ենթարկվում։ Կամ հաստատագրված տվյալներ, որ նռնակները, ծայնային նռնակները նետվել են առանց որևէ դիմադրության կամ առանց որևէ հարցական, այսինքն առաջին նռնակը, որ նետվել է, մինչ այդ ներկա քաղաքացիների մարդկանց կողմից չի իրականացվել որևէ այնպիսի գործողություն, որը կստեղծեր իրավաչափ պայմաններ հատուկ միջոցների կիրառման համար։ Բայց մինչև հատուկ միջոցներ կիրառել է նաև, ինչպես ասեցի, առանձին դաժանությամբ ծեծի են ենթարկվել քաղաքացիները։ Ընդ որում, ոստիկանական այս գործողությունները սկսվել են հենց առաջին օրվանից, դեռ Տավուշից, երբ որ Գիրանցից, այո, երբ որ գալիս էին, ու շատ էժան, այսպես ասած, հնարք ձևերով, օրինակ, երթի ժամանակ պարեկները կանգնացնում էին մեքենաներին և դե հիմա մարդ են, մեկը տեխնիկական զննում անցած չէր, մյուսը այդ պահին վարորդական էին, մոտը չէր, և հենց այդտեղ ինչքան հնարավոր է արդեն այդ ոստիկանական շնչումները կիրառում էին, գործադրում էին։ Այս ընթացքում տասնյակ մեքենաներ մոտ 15-20 օրով միանգամայն ապօրինի պահում էին, հիմա նոր սկսեցին կամաց-կամաց վերադարձել։ Կալանավորումներ բազմաթիվ տեղի ունեցան։ Հիմա տեսեք, մի իրավիճակ է ստեղծվել, որ ասում են բռնություն է գործադրել քաղաքացին կամ զանգվածային անկարգությունների է մասնակցել, բայց դրա համար անհրաժեշտ է, որպեսզի կարողանան հիմնավորեն բռնությունը, որ զանգվածային անկարգությունների մասնակցել հանցակազմը պիտի բռնության տարեր պարունակի։ Հիմա շիշ նետելը չեն կարողանում համարեն բռնություն, որտեղ իսկապես պլաստմասայի շշով հենց չես կարող բռնություն գործադրել, հիմա դրա անունը դրել են խուլիգանություն։ Բազմաթիվ քաղաքացիներ այսօր կալանքի տակ են հենց այդ խուլիգանություն հոդվածով, ինչը ոչ իրավաչափ է, ինչը դեմ ընդհանուր հակասում է ամբողջ քրեական իրավունքին, քրեական արդարադատությանը, բայց դեռ հենց այսօր առավոտյան մենք թեժգծին ահազանգ ենք ստացել 3 քաղաքացու, հենց այսօր առավոտյան եկել ենք հնչական կոմիտեից և ձերբակալել տարել են, մինչև այս պահն էլ շարունակում են այդ գործողությունները։ Մի այլ ուղղություն են ընտրել, 3 երևի տեղեկացակ արդեն դաշնակցության կուսակցության հետ կապված, այնտեղ Վայոց ձորի մարզային կառույցի ներկայացուցիչներին են կալանավորում, իբր նյութապես շահագրգռելու, այդ հավաքներին մասնակցելու համար նյութապես շահագրգռելու դեպքի արդիվ, այդտեղ էլ իրականում մի քանի գործով ես այդտեղ փաստաբան եմ, որևէ այդպիսի հանգամանք չի հաստատվում, ապօրինի են ձերբակալությունները, բայց միևնույն է կալանավորումները դատարանների կողմից իրականացվում։ Ընդհանուր առմամբ այսքանը, և ինչպես արդեն նշեցի, շուտով կունենան լայն ավելի ասուտիս հին իրավական պաշտպանների նախաձեռնությունը և ավելի խորքային այս բոլոր հարցերին ավելի զեկույցի տեսքով ձեզ կտրամադրի տեղեկություններ։